ساله رفتی و اسمت هنوز مونده تو این گوشی. میدونم قهوت و مثل قدیم و تلخ مینوشی. میدونم شبا توی تختت کتاب شعر نمیخونی. کنار پنجره شادی با یه سیگار پنهونی. میدونم وقتی که بارون تو شب میباره بیداری، همون آهنگ و گوش میدی، هنوز بارون رو دوست داری. میدونم وقتی که بارون تو شب میباره بیداری، همون آهنگ و گوش میدی، هنوز بارون رو دوست داری. یه سال رفتی و عطرت هنوز مونده توی شالم، بازم رند تو میگیرن همه تو فنجون فالم. همون روزا که از فیلم و کتاب و شعر پر بودن، یه کاناپه دو تا گیتار تو و دیوونگی من. میدونم وقتی که بارون تو شب میباره بیداری، همون آهنگ رو گوش میدی، هنوز بارون رو دوست داری. میدونم وقتی که بارون تو شب میباره میداری، همون آهنگ رو گوش میدی، هنوز بارون رو دوست داری. بدون حالا بدون تو یکی دلتنگ این گوشه، هنوزم قهوه‌ش رو تنها بهش تلخ مینوشه. میدونم وقتی که بارون شب میباره بیداری، همون آهنگ رو گوش میدی، هنوز بارون رو دوست داری. میدونم وقتی که بارون شب میباره بیداری، همون آهنگ رو گوش میدی، هنوز بارون رو دوست داری. Բարևձեզ։ Այսօր, եթե ուզում ես հաջողակու երջանիկ լինես, պիտի բաց լինես տարբեր մշակույթների, մարդկանց, միջավայրերի, եւ այդպիսին է այսօրվա իմ հյուրը, որն իր օրինակով ցույց է տալիս, որ կարելի է հյուրային լինել շատ տարբեր միջավայրերում։ Իմ հյուրն է այսօր Էրվին Խաչիկյանը, որը Կարմանդան Ֆեերիկ խմբի հիմնադիրն է եւ Սերժ Թանկյան եւ FCC խմբի անդամ։ Բարևձեզ։ Բարև Մարիա։ Շնորհակալություն, որ եկաք մեզ մոտ։ Ուրախ եմ, որ ստեղ ունեցեք ձեզ հետ։ Էրվին, ինչպես էր սկսվում ճանապարհը։ Իրան, Միացյալ Նահանգներ, հետո Սերժ Թանկյանի Foo Fighters-ի, Ozzy Osbourne-ի, Metallica-ի հետ համերգային տուրեր, ինչպիսին էր ձեզ համար այդ ճանապարհը։ Այդ ճանապարհը, well, ես 13 տարեկանից Թեհրանից գնացել եմ Los Angeles, գնացել եմ Glendale, ու այնտեղ ավարտել եմ, դպրոց եմ գնացել, music եմ սովորել, psychology եմ սովորել, ու 2000-ին Սերժի հետ ծանոթացինք, ես մի հատ ուրիշ խումբ ունեի, անունը Slow Motion Rain, ու Սերժը մեզի հավանեց, որ մեր ալբոմը պրոդյուսարեց, ու նաց մեր ընկերությունը սկսեց, մի արդեն մեն 17 տարի կա, ու հետաքրքիր 2008 թվականին, այլ արդեն ես չի կարող այդ Slow Motion Rain աշխատեի, մի քիչ դժվար էր, ու ես իրան զանգ խփեցի, ասի, այլ արդեն ես ազատ եմ։ Ազատ եմ ու չեմ ուզում ինքնասեղմամ, ինչ հետը գրքիր, ես էլ կոմասեին եմ ուտացում անցած շապատ, ես էլ իմ նոր ալբոմ ունեմ, կսիրեմ միասին գրանք թուր և գործենք իրար այդ, ու 2008-ից միջև հիմա մենք դե աշխատել ենք տարբեր տեղեր ռեկորդինգներով, իրա FCC project-ով, որը ստեղալ եկել ենք մի 3 անգամ, ու սենց ամեն օր անցնում է, մի օր նայում ես, ասում ես տեսմես 17 տարի անցել է։ Այդ լրիվ ուրիշ մասշտաբ էր, ի՞նչ փոխվեց ձեզ համար։ Well, ինձ համար շատ ես շատ ուրախ էի, որտեղ մենք Slow Motion Rain-ով tour էին գնում, journey-ը tour էին գնացել ու դե ամեն տես ազատ բան չկար, you know, դալիզներ ավելի փոքր էին,
բայց դե Սերժի հետ որ կայինք էլ արդեն մի օրվա մեջ rockstar էլանք ու ապրանքել չինք շարում ու մի օքի մեզ գարեջուր էր տալի, շորս հանմի մոքի վերցնում էր, հիրոս արդեն սենց ագնոսներս դնում էի, ասի, you know, so լավ էր ու հետաքրքիր experience էր, որ Foo Fighters-ի հետ tour գնացինք, Ozzy Osbourne-ի հետ tour, Metallica-ի հետ, դե բոլոր, դե ուրիշ ձև ես լսում, ուրիշ ձև ես սովորում, so տեսնում ես, որ նրանք, որ հաջողվել են, ոնց են հասել այդտեղ, ու այդ ինձ համար շատ լավ էր, ու ես հիմա աշխատում եմ այդ ինչ, որ սովորել եմ, բերեմ իմ մարդկանց համար, թե Պարսկաստանի մարդկանց համար, Հայաստանի մարդկանց համար, ու իմ ձևերով իմ երաժշտությունը արտահայտում եմ։ Այդ խմբում ձեր երգերն եք երգում։ Այո, իմ բոլոր երգերն անգլերեն երգերա, պարսկերեն երգեր կա ու մի քանի դել հին հայերեն երգերը ես arrangement-ը փոխել եմ ու իմ ձևով դե ամեն երգի մեջ մի հատ աշխատում եմ այդ երգերի հատուկ երգերն ալ բերեմ իմ այդ համերգի մեջ։ So եթե ասենք եթե Գերմանիա լենք մի հատ գերմանացի եմ ուրում ու իր գերմանական երգերը մի հատ իմ arrangement-ով իմ մտածելը կերպով այդ փոխում եմ։ Դե աշխատում եմ, ճիշտ ասած, աշխատում եմ ցույց տամ, որ մյուզիկը մարդկանց իրար մոտ է ասնում, ու ցավոք սրտի, ասենք, politician-ները ու government-ը մարդկանց գիծ է քաշում։ Էս մեր border-ն է, էս մեր գիծերն է, դու չես կարող ասել գա, բայց տենց ինչի միշտ բեմի վրա ես ունեմ Կուբայից, իտալացի, Չիլեի, ռուս, գերմանացի տարբեր մարդիկ ունեմ, որ ամենից որ նվագում ենք A minor, միասին նվագում ենք։ Ու կարող է իրալ չգիտենք ինչ political view ունենք, ինչ կրոնիտա, դա ասեն կարևոր չի։ Ու այդ իմ այդ որ միասին մի բեմի վրա իրար հետ աշխատում ենք, այն ժամը շատ միտք ունի։ Կարող է որոշել անգլերեն չեն խոսում, այսինքն բար չեն կարող խոսանք իրար, բայց որ նոտաները տալիս եմ ինան, դե ինքը լսում է ինչ եմ նվագել, դե ինքը այդ ինձ համար շատ կարևոր է։ Բայց այնուամենայնիվ հատկապես ռոքը տեքստերի երաժշտությունը նաև, չէ՞, ու դուք ասում եք, որ դե այսինքն ռոք համարյա բոլոր երաժիշտներն են այդպես ասում, որ իրենք անդրադառնում են ժամանակակից խնդիրներին եւ այլն, բայց ամեն մեկը ընտրում է ինչ-որ բան, ինչ որ իրեն ամենից շատ անհանգստացնում։ Դուք ո՞ր խնդիրներն եք ընտրում, ձեզ ի՞նչն է ցավացնում, ի՞նչն է մտահոգում, ի՞նչի մասն եք ուզում խոսել։ Կապունի այդ ինչը պատահե ինձի, so is 10 տարվա մեջ, որ is project-ը սկսելա, երկեր եմ գրել նրանց մասին, որ ինձ փող են պարտկարը ու չկացել են։ Երկ եմ գրել Նարդվան Անունով, որ ասում եմ դու մարդկանցից օգտվում ես, որ ոնց որպես մի ելարան կամ մի աստիճան ու աշխատում ես իրանցից գնաս վերև, ասում եմ իմացի ինչքան որ այսքան մարդկանց դուժես ու գնաս քեզ քաշես վերև, այն օրը որ ընդդաց որ ասես ընկար, ինչքան որ վերևելես այդքան ավելի պին ձևով։ So կապոնի ինչա հիմա ասենք մի խնդիրներ էլ իմ անձական կյանքի մեջ, so այս բառունը որ ձեզ համար նմագեցի, ասում է անձրև, բարուն, այսինքն անձրև, ուր այդ էլ սիրակ սենց ասենք ռոմանտիկ երկա, ասում եմ մի տարիա գնացել ես ու իմանում եմ դեր անցյալի պես կոֆետ դարն ես խմում, դե մետար անցել է ու համարդ արդեն և it's still in my phone, you know, so կապունի ինչ է ինձի կամ նեղաստում կամ արդյունք հաբերում կամ ժպիտ հաբերում, մե բան որ նոր մե բան էլի։ Իսկ լեզուն կապ ունի ասելիքի հետ, ինչ որ բանը ուզում եք պատմել պարսկերեն, ինչ որ բանը անգլերեն, ինչ որ բանը հայերեն։ Բա ինչ, դե մե բան կա որ նստում եմ դաշնամուրի վրա ու ինքնաբերաբար անգլերեն մե տեքստ է գալի, ոնց մի հատ սենց տառերը, բաները, ակսենտները այդ ակորդների հետ սիրուն է նստում, you know, հետաքրքիր պարսկերեն բառը այդ տառերը հետա որ իրանք բառերը ի է վերջանում է բոլոր բառերը, so մի քիչ sense մելոդի է sense խառնվում է ու ավելի հաճելի է լսվելը, բայց կապունի ինչ եմ ուզում ասեմ, you know, Էրվին, այնպիսի տպավորություն է, որ դուք չունեք այդ կոմպլեքսը կորցրած ինքնության կամ մասնատված ինքնության, ինչի է դա դակապված, չնայած որ լինելով հայ ծնվել եք Թերանում, հետո փոքր տարիքում տեղափոխվել եք ԱՄՆ, ինչ որ խնդիրներ են վստահաբար եղել, ո՞նց եք ձեզ գտել, որ հիմա այդ
Դարավոր դարդը չկա ձեր մեջ ամենայն դեպս։ Դե մենք որ Պարսկաստանը ելեր ենք, մեզ թե Պարսկաստանը մեր երկիրը չի ելը։ Մենք սովորել ենք, որ մենք երկիր չունենք։ Սո հեշտ ալ է Պարսկաստանս էլ երկիր չունես, քոնը չի, քո դպրոցն ունես, հիմա գնացել ես Ամերիկա, էլի նույնն է։ Ճիշտ է, փողոցները, բաները փոխվել են, տարբեր բաները փոխվել են, բայց էլ իմանում ես դու այդ չես պատկանում որ մե երկրին։ Ու ու էլ մի հատ ազատություն է տալի։ Բայց ու you belong to the world։ Աշխարհը քոնն է, այտենցի չի որ ես, ես հողի մնա։ Ոչ մեկ հողը մեր չի։ Մի հատ այդ վերջում այդ մի հատ հողն է մեր։ Այդ արանքը ոչ մեկ հողը քոնը չի, իմանում ես։ So eti eti batsas քեզի թույլ է տալի որ ավելի բաց մտածես, ավելի մեծ մտածես ու արդեն sense հատուկ չոսես էս էս իմնա էս կանա ինձ որ ձե բոլոր կոննա։ Շնորհակալություն։ Civilnet-ի հյուրներ Էրվին Խաչիկյանը։ Շնորհակալություն, որ դիտում եք մեզ։ Տեսություն։ You can find fault in every move I make, every word and every step I take. You can hold on to every disappointment, or learn to blame it on somebody else. Learn to live again. You can wish for another life, another face, a better common sense, a better wife. You can hold on to every disappointment, or learn to blame it on some president. Learn to live again, again. Learn to love again, again. You can find fault in every move I make, every word and every step I take.